Շնորհակալություն։ Իհարկե ցավալի է, որ ընտանեկան բռնության թեման ընդհանրապես դարձավ զվարճանքի առարկա։ Այնուամենայնիվ կան Հայաստանում լրջագույն խնդիրներ ընտանեկան բռնության ոլորտում, և տարիներ շարունակ բարձրաձայնվել է հարցը, որ այնինչ արձանագրվում է, այն թվերը ինչ կան, դրանք իրական չեն, իրականում բռնության դեպքերը շատ ավելին են լինում, պարզապես դրանք չեն բարձրաձայնվում, և մեծ խնդիր է ընտանեկան բռնության դեմ պայքարի հենց այստեղ է։ Բայց Տիկին Սարգսյան, ես չհասցրեցի այդ ձևաչափով ձեզ տալ մի քանի հարցեր, ես կհնչեցնեմ իմ հարցերը, կխնդրեմ ամփոփիչ ձեր ելույթում արձագանքեք, մասնավորապես այն, որ արբանյակային, կենսաչափական և ռադիոալիքային ձևերով, հնարավորություններով պետք է պայքարը գնա թևնոցների ներդրման համակարգում։ Եվ նաև նշեցիք, որ այն գումարը, որը որ նախատեսված է թևնոցների համար, նախատեսված է նաև սերվերային համակարգի համար։ Հասկանալի է, որ անձնական տվյալների պաշտպանության լրջագույն խնդիր ունենք, ես այդ մասին նաև հանձնաժողովի նիստի ժամանակ ասեցի, որ պարբերաբար անձնական տվյալները դուրս են սպրդում, և այս մասով ուզում եմ հասկանալ ոստիկանությունը, ինչպես է չեզոքացրել ռիսկերը, դուք հանրային հայտարարեք, ինչ եք անելու, որպեսզի անձնական տվյալների պաշտպանության ոլորտում մենք խնդիրներ չունենանք, որովհետև անել բռնարար է, բռնարար չէ, ամեն դեպքում ընտանիքի տվյալներ են հավաքագրվելու, որոնք պետք է լինեն խիստ անձեռնմխելի։ Եվ երկրորդը, քանի օր է կիրառվելու այդ թևնոցը, և ուզում եմ հասկանալ, ինչքան է հնարավոր լինելու բռնությունը կանխարգելել, և այնուամենայնիվ մի հարց էլ, դուք խոսեցիք մարդու իրավունքների պաշտպանության կառուցակարգեր եք տեղադրում, և անընդհատ նոր ձևափոխված ներդրումներ եք իրականացնում մարդու իրավունքների պաշտպանության կառուցակարգերում, բայց բարեփոխված ոստիկանությունում գիտեք, որ ծեծի ենթարկվեցին անչափահասներ և փաստաբաններ, ավարտում եմ։ Ես կուզենայի դուք պարզաբանեք երկու օպերլիազորի հեռացումը արդյոք բավարար է, և ինչ է սպասվում այս մասով, որովհետև հասկանալի է, որ ծեծը տեղի ունեցել բռնությունը շատ ավելի մեծ թվով ոստիկանների մասնակցությամբ։ Շնորհակալ եմ։ Արմենուհի Քյուրեղյան,